Henry Morgenthau, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանն Օսմանյան կայսրությունում. Երբ թուրքական իշխանությունները այդ տեղահանությունների կարգադրությունը տվեցին, նրանք տալիս էին մի ամբողջ ազգի սոսկմահվան հրամանագիր. Նրանք սա լավ էին հասկանում և իրենց խոսակցությունների ժամանակ ոչ մի հատուկ փորձ չէին անում այդ փաստը թաքցնելու համար. Ես վստահ եմ, մարդկության ցեղի ողջ պատմությունը նման սարսափելի դրվագ չի պարունակում։ Անցյալի մեջ ջարդերը և հալածանքները գրեթե աննշան են թվում, երբ համեմատվում են հայ ազգի 1915 թվականի չարչարանքների հետ։ Հանցագից լռության արձագանքը։